Ի դեպ, դուք խոսեցիք Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցների մասին, ես նկատեցի, որ ընդդիմության շարքերից էլի խոսում են, որ հիմնադրամի միջոցներից յուրացվել են, գողացվել են։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ ազգային ժողովում քննիչ հանձնաժողով էր ձևավորվել եւ քննիչ հանձնաժողովը ղեկավարում էր ընդդիմության ներկայացուցիչը։ Պետք է արձանագրել ուր է այդ քննիչ հանձնաժողովը, բա ուր է իրանց եզրակացությունը։ Ինչի՞ չի կազմակերպվում, չի շարունակվում այդ քննիչ հանձնաժողովի աշխատանքը։ Ասենք թող հանրությանը պարզաբանում տան։ Էլի հազար ներողություն դուրս են գալիս տակից գլխից խոսում են բաները, որոշ կաշառակերներ եւ չասենք ում մասին է խոսքը, չնայած բոլորս է հասկացանք, որ խոսքը Ռոբերտ Քոչարյանի մասին է։ 100 միլիոն, չգիտեմ, հիմնադրամից գողացնի։ Արծվիկ Մինասյանը չէր այդ բանի քննիչ հանձնաժողովի ղեկավարը։ Ուր են, բա ուր է իրանց զեկույցը։ Թող մի հատ գրեն, ստորագրեն, որ գողացվել է, մենք էլ այդ դեպքում կիմանանք ինչ անենք։ Սիրուն կդիմենք դատարան եւ նրանց կստիպենք հակառակը պնդել։ Ոչ թե կստիպենք դե յուրե, որովհետեւ մենք գիտենք, թե ինչ է տեղի ունեցել եւ գիտենք, որ իրենց ասածը տեղի չի ունեցել։ Եվ այս հայտարարություններին էլ ես չգիտեմ, մենք հակադարձում ենք, չենք հակադարձում, բայց էլ եմ ասում, փաստը այն է, որ կար քննիչ հանձնաժողով։ Հիմա ես նայեցի, ոնց որ լուր չկա այդ հանձնաժողովից։ Իրանք ասում էին լծակներ, էս անենք, բացահայտենք, բա ինչի՞ չեն բացահայտում։ Թող բացահայտեն։ Համեցեք։ Պարոն վարչապետ, զեկուցելու բան չկա, այսինքն թեմա չկա։ Ի սկզբանե դա եղել է կեղծ օրակարգ, փուչիկ։ Հետևաբար ինչ գոյացնեն, ինչ կարողանան ներկայացնել հասարակությանը։ Եւ մի բան էլ նշեմ, որ ի վերջո Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի մեջ ներկայացված են համարյա բոլոր այն ուժերը, որոնք այդ հարցը բարձրացրել են։ Իրենք խորհրդի մեջ են, իրենք կառավարող մարմնի անդամ են։ Խորհուրդը այդ հարցը քննարկել է եւ եկել է եզրակացության, որովհետեւ թեմա չկա, այսինքն հիմնադրամի խորհուրդն է հենց եկել այդ եզրակացության, բայց ես դրա մասին չեմ ասում։ Ազգային ժողովում քննիչ հանձնաժողով ձևավորվել է, թող այդ հանձնաժողովը այդ եզրակացությունը տա։ Ում են կանչել, ինչ են արել, ես անկեղծ ասած գիտեմ, որ հիշում եմ, որ սկսեցին աշխատել ու տենց գնաց կորավ, բայց հանձնաժողովի նախագահը հենց Հայաստան խմբակցությունը ներկայացնող անձ է, եւ այդ անձը թող պատասխան տա, բա ինչ եղավ, ուր է, ինչ եզրակացություն ունեն։